Գագիկ Ծառուկյանն իր ղեկավարած խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանի մեծ աղմուկանաց հայտարարությունը ոչ թե մեկ, այլ երկու, երեք անգամ է լսել ու վիրավորական ոչինչ չի գտել։ Հենց Պետրոսյանի ելույթից հետո շաբաթվա սկզբին ազգային ժողովում կրքերն այնքան բորբոքվեցին, որ վեճն արդեն վերածվում էր ձեռնամարտի։ Քրեական ենթամշակույթը քրեականացնող նախագծին դեմ Պետրոսյանը ամբյոնից հայտարարեց. Այդ գողական բառի հետ էլի երեք տարով բաղկացած հասկացում կա, լավ կլինի նաև դրա դեմ պայքարել։ Օրինագծի հեղինակը կառավարությունն էր։ Որևէ խմբակցությունում չընդգրկված պատգամավոր Արման Բաբաջանյանի կարծիքով պետությանը վիրավորանք էր հասցվել ու դրա համար ԲՀԿ-ից պահանջեց ներողություն խնդրել։ Անպայման արձագանքի այս անթույլատրելի պահվածքին լռեք, երբ որ ես խոսում եմ։ Բոլորն այլ բան էին հասկացել, իսկ Պետրոսյանը պնդում էր, ինքը որևէ մեկին անձնական վիրավորանք չի հասցրել։ Ծառուկյանն այս հարցում Պետրոսյանի համախոհն է։ Որեմ ես ասեմ, նայել եմ 2-3 անգամ, եւ որպես պետական շահին դեմ կամ որից է մի անհատային կուսակցություն, որից է այդպիսի բան վիրավորական բան ես չեմ տեսել եւ այդպիսի բան չկա։ Ելույթից հետո Բարգավաճի և իմ քայլի պատգամավորներն էին շրջապատել Արման Բաբաջանյանին, որպեսզի հայհոյանքներ ու սպառնալիքներ հնչեցնող մի քանի ԲՀԿ-ականներ չկարողանան նրան մոտենալ։ Այս միջադեպին էլ Ծառուկյանի գնահատականները խիստ չեն։ Սա դրանք էր, որից առաջացավ պորտկում, որը հաճելի չէր։ Նստեք տեղներ բոլորը։ Երկու կողմից էլ, եւ իմ քայլի, եւ Բարգավաճի, որ պորտկումներ եղան, դա իհարկե նորս եմ ասում, պետք է չլներ, բայց մարդիկ ասենք թե այսօր ռոբոտներ չեն, մարդիկ են, որը լիարժեք ասենք թե ցադանկից հետո առաջացավ պորտկումներ երկու կողմից էլ, այն կողմից էլ, դա հաճելի չի, ցանկալի չի եւ տվյալ ինչ որ միջադեպներ պետք է չլինեն։ Ազգային ժողովի փոխնախագահ իմ քայլից Ալեն Սիմոնյանը տարակուսած է, ինչ կապ ունեն իմ քայլի պատգամավորները, որոնք Սիմոնյանի խոսքով փորձել են կանխել Արման Բաբաջանյանի նկատմամբ նրա ձևակերպմամբ հարցակումը։ Չգիտեմ, մարդիկ ռոբոտներ են, թե ռոբոտներ չեն, բայց մարդիկ, ովքեր որ ազգային ժողովում են գտնվում եւ ներկայացնում են Հայաստանի Հանրապետության ժողովրդին, պետք է պարկեշտության կանոնների չափանիշներ ունենան, եւ շատ ցավում եմ, որ պարոն Ծառուկյանը խիստ չի դատապարտել եւ չի դատապարտում իր գործընկերների գործելաոճը, որը որ բերում է այն մտքին, որ ինքը տեղյակ է եղել այն ամենից, ինչ որ տեղի է ունեցել, եւ այն վարվելակերպը, որը որ դրսեւորվում է կոնկրետ մեկ պատգամավորի կողմից, Պետրոսյան Գևորգի կողմից, կարծում եմ, որ դա դրա ցուցիչն է, որը շատ դատապարտելի է, եւ կրկնում եմ, թող պարոն Ծառուկյանը, Բարգավաճ Հայաստան կուսակցության մեր գործընկերները հայտարարություններ անելիս ավելի լավ ճանոթանան այն ամենին, ինչ որ տեղի է ունեցել, այն մասնակիցներին եւ այն պատճառներին, որոնք որ բերել են այն իրավիճակին, որի մասին մենք խոսեցինք։ Դուք վիրավորանք տեսել էիք, Գևորգ Պետրոսյանի խոսքում ծափահարություններ հնչեցին Արման Բաբաջանյանի ելույթի ժամանակ։ Չի կարելի ազգային ժողովի մակարդակը իջեցնել փողոցային մակարդակի։ Վիրավորական է ինքնին վերաբերմունքը, ի սկզբանե Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ոչ նման ձևով, նման լեզվով, նման բառապաշարով Հայաստանի Հանրապետության քաղաքացուից ոչ ոք չի խոսել։ Հենց այս միջադեպից հետո Սիմոնյանը չէր բացառել, հարցը կարող է հասնել նաև էթիկայի հարցերով ժամանակավոր հանձնաժողով, որը հիշեցնեմ կարող է ստեղծվել խմբակցություններից որևէ մեկի նախաձեռնությամբ եւ ազգային ժողովի որոշմամբ։ Այսօր ասած, հարցը դեռ շարունակում են քննարկել։